ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Քոչարյանի հետ կապված օպերատիվ աշխատանքները իրականացում են ուղղակի երևի թե հիմա ասեմ շարքումներ ա լինելու, բայց եկեք օպերատիվ աշխատանքը մենք ավարտենք հիմնավորենք, որպեսզի երբ որ կլինեն արդեն կոնկրետ հրապարակումներ, կարողանանք բոլոր հրապարակումներին պատասխաններ տալ։ Դրա համար այս պահին զերծ կմնա որևէ մեկնաբանությունից։